Ինչպես կգնահատեք այս համաձայնագիրը 1 եւ 2-րդ, որքան կարեւոր է իսկապես այս իրադարձությունը Հայաստանի համար։ Շատ կարևոր իրադարձություն է դա իրոք Հայաստանի համար, ինչպես դուք նշեցիք, եւ ես պիտի ասեմ, որ դա էլ ընտրակ չունեցող երկրի պետության զարգացման համար հնարավորություն է։ Այլ հնարավորություն մենք մոտակա ժամանակներում չէինք ունենա, եթե այս հաջողությունը չհասնեինք այս օրերին։ Մենք, ինչպես արդարացիորեն նշեցիք, 2013-ին այդ հնարավորությունների պատուհանը կորցրեցինք, այն փակվեց մեր առջև, բայց հիմա որոշակի ջանքերի շնորհիվ եւ Եվրամիության կողմից եւ կարծում եմ Հայաստանի քաղաքացիական հասարակության կողմից, ինչպես նաեւ իշխանությունների որոշ ջանքերը բերեցին նրան, որ մենք նոր հնարավորություն ենք ստանում եւ պետք է անպայման դա լավագույնս օգտագործենք, որտեվ այն բացում է բոլոր հեռանակարները Հայաստանի բոլոր ոլորտների, անխտիր բոլոր ոլորտների, որտեվ կարծիք կար, որ տնտեսական ոլորտը այս համաձայնագիրը չի ծածկելու, բայց մենք տեսնում ենք, որ բավականին լուրջ ձևակերպումներ կան հենց տնտեսական համագործակցության համար։ Թեև ես բնականաբար համարում եմ, որ մենք 3-4 տարի կորցրեցինք, բայց հիմա առավել ևս պետք է մեծ ջանքեր գործադրենք եւ ավելի լուրջ եւ երանդուն աշխատանք ապահովենք, որպեսզի փոխհատուցվի այն կորսված ժամանակը։ Հուսով եմ նաեւ, որ Հայաստանը իր մասնակցությամբ Արևելյան գործընկերության այս ծրագրում եւ Եվրամիության հետ խորացնելով հարաբերությունները կբացի նոր հնարավորություններ ոչ միայն մեզ համար, այլ նաև ընդհանրապես Եվրամիություն եւ մեր տարածաշրջան համագործակցության համար, որը հնարավորություն կտա լուծել բազմաթիվ խնդիրներ, որոնց առջև մենք կանգնած ենք, եւ Հայաստանը նաեւ շանս ունի մեծ ներդրում անել Եվրամիության համար, եւ դա գնահատվում է, որտեղ այս գագաթնաժողովում 2017 թվականին Հայաստանի հետ ստորագրվելիք համաձայնագիրը ամենամեծ իրադարձությունն է։ Փաստորեն Հայաստանը այսօր ուշադրության կենտրոնում է եւ իր այս քայլով ապացուցում է, որ Եվրամիությունը ժամանակին շատ ճիշտ որոշում է կայացրել, երբ նախաձեռնել է Արևելյան գործընկերությունը։ Այսօր Եվրամիության անդամ երկրներում կասկածներ կան դրա հետ կապված, եւ Հայաստանը փաստորեն օգնում է այդ կասկածները փառատել։